Արգելի պատգամավորներ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության միջև Horizon Եվրոպա հետազոտությունների և նորարարության շրջանակային ծրագրի Հայաստանի Հանրապետության մասնակցության մասին համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Հիմնական զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Արթուր Մարտիրոսյան։ Համեցեք պարոն Մարտիրոսյան, հարգելի գործընկերներ, խնդրում եմ դահլիճում լռություն պահպանել, որպեսզի կարողանանք շարունակել հարցի քննարկումը։ Պարոն Մարտիրոսյան, մեկ րոպե խնդրում եմ սպասել։ Լռություն դահլիճում, խնդրեմ պարոն Մարտիրոսյան։ Բարև ձեզ, Ազգային ժողովի մեծարգող նախագահություն, հարգելի պատգամավորներ, Ազգային ժողովի հաստատմամբ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության միջև Horizon Եվրոպա հետազոտությունների և նորարարության շրջանակային ծրագրին Հայաստանի Հանրապետության մասնակցության մասին համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Horizon Եվրոպան, չգիտեմ որքանով եք ծանոթ, ինքը գիտության և հետազոտության ոլորտում աշխարհի ամենամեծ ծրագրերից մեկն է, շուրջ 95.5 միլիարդ եվրո ընդհանուր բյուջեյով, և ծրագրի անդամ են հանդիսանում ինչպես Եվրոպական Միության անդամ երկրները, այնպես և ասոցացված անդամի կարգավիճակով կարող են մասնակցել այլ պետություններ։ Մի փոքր ներկայացնեմ ինչ է ծրագիրը և ինչ կտա այն Հայաստանի Հանրապետությանը։ Ծրագիրը հիմնված է երեք հենասյունների վրա՝ գիտության մեջ գերազանցություն, գլոբալ մարտահրավերներ և մրցակցային արդյունաբերություն և նորարարություններ։ Այն հանդիսանում է դեռևս 2016 թվականին մեկնարկած Horizon 2020 ծրագրի հաջորդ շրջափուլը, իսկ Horizon 2020-ին Հայաստանը ևս անդամակցում էր մինչև 2020 թվականը։ Ծրագիրը հիմնված է բաց գիտական քաղաքականության վրա և ընդհանուր եվրոպական հետազոտական տարածքի սկզբունքների հիման վրա, միտված է խթանելու գիտելիքների, նոր գիտելիքների և տեխնոլոգիաների ստեղծման ու տարածման ուղված համատեղ ջանքերին, որպես հիմնարար սկզբունք ունենալով միջազգային գիտական և նորարարական համագործակցության խթանումը։ Ծրագրի գերակայությունների մեջ են մտնում համամարդկային նշանակության խնդիրները, ինչպիսին են կանաչ տնտեսությունը և թվային տեխնոլոգիաների զարգացումը, գիտանորարարական գործընկերությունների խթանումը, հասարակությանը և քաղաքացիներին ուղված հետազոտությունների, ինչպես նաև առողջապահության, կլիմայի, շրջակա, միջավայրի, էներգետիկայի, կայուն գյուղատնտեսության, տրանսպորտի ոլորտներին առնչվող նորարարական նախաձեռնությունների աջակցությունը։ Ես կուզեի այստեղ ընդգծել, որ ծրագրի շարուններ կարող են հանդիսանալ ինչպես բուհական, բուհերը և գիտական կազմակերպությունները, այնպես էլ նորարարական գործունեության մեջ ընդգրկված և իրականացնող տարբեր իրավական կարգավիճակ ունեցող կազմակերպություններ, մասնավոր հատվածի տարբեր շարուններ, ինչը հնարավորություն կտա որպես հավելյալ արդյունք նաև նպաստել պետություն մասնավոր գործընկերության խթանմանը։ Ինչպես արդեն նշեցի, Հայաստանը սա նոր բան չէ, իհարկե ծրագիրը նոր է, բայց հաջորդ շրջափուլն է Horizon 2020 ծրագրի, և որին Հայաստանը անդամակցել է, պետք է ասեմ, որ այն ժամանակ Հայաստանից ներկացվել են ծրագրի իրականացման 5 տարիների ընթացքում 312 հայտեր, որոնցից շահել ենք, երաշխավորվել են այդ մրցութային հանձնաժողովների կողմից 35-ը, արժանանալով մոտ 4 միլիոն եվրո ընդհանուր ծավալով ֆինանսավորման։ Այս ծրագրի հաջողության համար շատ կարևոր է մեր գիտական կառույցներին կամ շահառուների տարբեր խմբերին իրազեկումը նման հնարավորությունների մասին, երկրորդը նրանց կարողությունների զարգացումը, որպիսի կարողանան որակյալ հայտեր մշակել, և երրորդը իհարկե եվրոպական այլ գործընկերների հետ համագործակցության խթանումն է կամ համագործակցության նետվորքինգ ասացը, որ կապի մեջ լինեն, որը հնարավորություն կտա համատեղ կոնսորցիումային ծրագրերով ներկայացնել և շահել որակյալ հայտեր։ Պետք է ասեմ, որ
ծրագրի շուրջ բանակցությունները Հայաստանի Հանրապետությունը սկսել է 2021 թվականի հունիսին եւ պաշտոնական գործընթացը ավարտվել է նոյեմբերի 12-ին, որը ստորագրել է Բելգիայի Հանրապետությունում եւ Եվրոպական Միությունում մեր դեսպան Տիկին Աննա Աղաջանյանը, իսկ Եվրոպական Միության կողմից Եվրոպական Հանձնաժողովի հետազոտությունների եւ նորարարության գլխավոր տնօրենի տեղակալ Սիգնե Ռացոն եւ իհարկե առցանց ձևաչափով այդ միջոցառմանը մասնակցել եմ ես եւ գիտության կոմիտեի ղեկավար պարոն Հայությանը։ Քանի որ նշեցի, որ կարողությունների զարգացումը, իրազեկումը եւ համագործակցության ծավալումը առաջնային են այս ծրագրից մեր երկրի առավելագույն արդյունքներ քաղելու տեսանկյունից, ուզում եմ ասել, որ արդեն այս անցած տարի օգոստոսին վերաբացվել է գիտական եւ նորարարության գործընկերության աջակցության կենտրոն անվանումով հիմնադրամը, պետական փակ բաժնետիրակ ներողություն պետական հիմնադրամը, որը արդեն իսկ իրականացնում է այդ գործառույթը եւ մասնավորապես արդեն իրեն գործարկել են Euro Access AM կայքը, որը ուղված է դրսի գիտնականների հետ մեր գիտնականների կապին։ Այս առումով մեր ջանքերը այլ ավելի պետք է հետևողական լինեն, որպեսզի առավելագույն արդյունք ստանանք, ասեմ, որ ծրագրի իրականացնող մարմինը մեր նախարարությունն է, ԿԳՄՍ նախարարությունը, իդեմս գիտության կոմիտեի, եւ մենք լինելու ենք Մարտիրոսյան, առաջարկում եմ հարց ու պատասխանի ընթացքում մնացած այսքանը առաջարկում եմ հաստատել։